քաղաքական ոչ քաղաքական ստեղ, որը ունեն քաղաքականը, հնարավորություն են տալու, որ կառավարության ծրագիրը ընդունվի։ Իշխանովա կորեկ ես նշեմ, դա պարոն Բաղդասյանի լիազորությունն է, նա ինքա ֆրակցիա ելույթում կասի, ամեն ինչ ճշտված է, նորմալ է։ Ականատեսքում ենք այն մեխանիզմին, ինչպես վարչապետ ընտրվեց, այսինքն քաղաքական թևը դեմ եղավ։ Ականատես կլինեք, այստեղ ականատես կլինեք, որ մեզ մասը դեմ կքվյարկի, մի մասն էլ կոմ կքվյարկի։ Խմբակցությունից այսօր հեռացողներ եղել են։ Ոչ։ Պարոն, նույն 52 հոգին ենք։ Պարոն Բաղդասարյանն ասում է, որ քաղաքական թեմն է ստիպում, որ առաջարկում բորդորին, որ նրանք դուրս գան։ Պարոն Բաղդասարյանն ասում է, մտենք ինչու էք ստիպում։